Վերջին ամիսներին Երևանի բնակիչները անդադար բողոքում են երթևեկելի գոտում առաջացած փոսերից, խցանված ջրատարերից, բարեկարգման աշխատանքներից ու հատկապես աղբահանությունից։ Հիմա արդեն բնակիչները կարող են ներբեռնել ակտիվ քաղաքացի հավելվածը իրենց դիմումը հասցեագրել պատասխանատու կառույցին՝ Երևանի քաղաքապետարանին։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմը, այն է նաև թաղապետարանները, ստորաբաժանումները, ՓԲ-ները, իրենք էլ ունեն այդ բջջային հավելվածը, որի միջոցով կարողանում են միանգամից տեսնել այն հայտը, որը քաղաքացին բացել է։ Տվյալները հավաքագրվում են և մեկ տարի հետո մենք իհարկե վերծանելու ենք և հասկանալու ենք, որտեղ են խնդիրները։ Հայտերն ընդունվում են տարբեր լեզուներով, սակայն հայերեն բովանդակությունները պարտադիր պետք է լինեն հայատար, պետք է թողնել նաև տեքստային հաղորդագրություն կցելով լուսանկարու տեսանյութ։ Քաղաքացին պետք է ահազանգի խնդիրը հայտնաբերելուն պես հենց դեպքի վայրից։ Դա այնքանով կարևոր, որ նախ եւ առաջ տվյալ խնդրի գեոլոկացիան պահպանվում, որպեսզի հետո կատարողները տվյալ վայրը այցելելու հստակ իմանան, որ վայրում է խնդիրը եղել։ Մյուս կողմից պատկերն է կարևոր, պատկերը հավաստում է, որ տվյալ խնդիրը տվյալ վայրում տվյալ ժամին իրոք առկա է։ Եթե քաղաքացին ցանկանում է մնալ անանուն, ապա կարող է իր բջջային հավելվածի մեջ մեկ հպումով ապա ակտիվացնել իր տվյալների ցուցադրությունը։ Բոլոր դեպքերում ստացած հայտը ուսումնասիրվում եւ փոխանցվում է համապատասխան ստորաբաժանման մասը Գետին։ Վերջինս պարտավոր է երրորդյա ժամկետում խնդիրը կարգավորել և այդ մասին տեղեկացնել հայտատուին։ Քաղաքացին պատասխանը ստանալուց հետո հնարավորություն ունի գնահատել կատարված աշխատանքը։ Մի կողմից դա որակի վերահսկողություն է, մյուս կողմից թերությունները վերծանելու միջոց է։ Հիմա գնահատվում է կատարման ժամկետը, այս արդյոք քաղաքացին բավարարված է ժամկետը, որում կատարված է խնդիրը, որակով երկրորդ հարցը և երրորդը բջջային հավելվածի աշխատանքով։ Փորձագետը նաև տեղեկացնում է, որ համակարգում առկա է վերլուծությունների համար նախատեսված բաժին, այն հնարավորություն կտա գնահատել վարչական շրջանների կատարած աշխատանքն ու առավել արդյունավետ կազմել հաջորդ տարիների բյուջեն։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։